Բարև ձեզ սիրելի բարեկամներ, առցանց առավոտի եթերում դուք դիտում եք Դեմարտեմ հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցներն են Դատական դեպարտամենտի հասարակայնության հետ կապերի պատասխանատու Արսեն Բաբայանը, շնորհակալություն, եւ Փաստաբանների պալատի անդամ Երվանդ Վարդասյանը, շնորհակալ։ Թեման փաստաբանների եւ դատարանների եւ դատավորների փոխհարաբերությունները, ձեր հարցերը դուք կարող եք տալ Facebook-յան իմեջով որպես մեկնաբանություն եւ առցանց առավոտի էջով որպես մեկնաբանություն։ Անցած տարվա աշնանը փաստաբանները նույնիսկ հանրահավաքներ էին անում եւ թեմանից մեկը որքան հասկանում եմ հետեւյալն էր, որ դատարանները եւ հատկապես Վճռաբեկ դատարանը չեն ընդունում հայցադիմումները, բողոքները առանց քննելու վերադարձում են։ Հիմա ինչ եղավ, խնդիրը լուծվեց, այլևս քննում են, թե այլևս դուք չեք բողոքում, Երևան։ Շարունակում ենք իհարկե բողոքել այս պայդ օրենքով սահմանված հստակ կարգով բողոքներ ներկայացնել, սակայն իրավիճակը բողոքների վարույթ ընդունելու հետ կապված մնացել է նույնը, որևէ փոփոխություն չկա։ Բնական հարց կարող է ծագել, իսկ ինչու ալիքը բողոքի չի շարունակվում եւ այլն, ես ասեմ, որ շարունակվում է, փաստաբանների լայն զանգվածներում խմորումները այսօր էլ կան։ Ուղղակի մի sense խնդիր կա, հասկանում եք, մենք մեկ անգամ, երկու անգամ այդ քայլին գնացինք եւ ինքը ըստ էության որը դրական փոփոխության չհանգեցրեց։ Ուստի այս առումով նաեւ քննարկում կա փաստաբանական համայնքի ներսում, թե գուցե ինչ որ մարտավարություն փոխենք կամ ինչ որ այլ ակցիաների անցնենք, որը գուցե կարող է ինչ որ բանի հանգեցնել։ Ինչու է դատարանները, հա, անհաղորդ մնացել փաստաբանների բողոքին։ Համաձայն չեմ, որ անհաղորդ են մնացել, երկու գործադուլ, այսպես ասած 12 եւ 13 թվականների ամբողջ ընթացքում պատասխանը տրվում էր հստակ, որ ինչ Վճռաբեկ դատարանի բողոքների ընդունման հետ կապված հարցերը կանոնակարգված են օրենքով, ինչ վերաբերում էր պատճառաբանությունների մասին, ապա դրան անդրադարձել էր նաեւ Եվրադատարանը, ըստ էության ասելով, որ բավարար է այն պատճառաբանությունը, որը տրվում է։ Սակայն պատճառաբանություն այնքանով, որ ներկայացված բողոքը չի համապատասխանում օրենքի այն դրույթներին, հա, որով պետք է ներկայացվի բողոքը։ Բայց ասել թե ոչինչ չփոխվեց, դա այնքան էլ ճիշտ չի լինի, որովհետև վերջին փոփոխությունները դատավարական օրենսգրքի մի շարք փոփոխություններ կատարեցին, մասնավորապես բողոքին առնչվող պահանջները, բողոքի ներկայացնող անձ, այսինքն այսուհետ Վճռաբեկ դատարան բողոք կարող է ներկայացնել միայն փաստաբանը, միաժամանակ օրենքով պարտադրվեց նաև Վճռաբեկ դատարանին արդեն ավելի մանրամասն, ավելի սպառիչ պատճառաբանել, այսինքն օրենքով սահմանվեց, որ պատճառաբանությունների ծավալը այսպիսին պիտի լինի։ Եթե նախկինում մենք ասում էինք, որ միջազգային փորձը եւ մեր պրակտիկային բավարարում է այս չափ պատճառաբանությունը, ապա հիմա օրենքով ավելի հստակ պատճառաբանության սահմաններ են նշվել։ Դա ձեզ չի բավարարում այդ օրենքի փոփոխությունը։ Անկեղծ ասած, օրենքի փոփոխությունը, գիտեք, հանգեցնելու է նրան, որ բողոքներն են գուցե կչանալու, որովհետև այսուհետ քաղաքացին չի կարողանալու ինքը բողոք ներկայացնել, պիտի դիմի փաստաբանին, գուցե դա փաստաբանի տեսակետից լավ է, որ մարդիկ ստիպված են լինելու, հա, դիմել մեզ, սակայն ես դա չեմ կիսում եւ կարծում եմ, որ իրավունք ուներ նաեւ քաղաքացին իրացնելու իր բողոքարկման իրավունքը առանց փաստաբանի, այս ամեն ինչը ուղղակի արված է այն նպատակով, որպեսզի բողոքների քանակը ըստ էության նվազեցնի, նաեւ պահանջներն են այնտեղ ավելացրած էլեկտրոնային կրիչով տարբերակները բողոքի ներկայացնել եւ այլն, տպավորությունն այնպեսին է, որ զուտ մեխանիկական բողոքների քանակը կչացնելու միտում է սա հետապնդում։ Պատահում է, որ ոչ միայն Վճռաբեկ դատարանը, այլև ասենք Առաջին դատարանը վերադարձնում է, չէ՞, բողոք ասելով, որ դա հայցադիմումը, որը գրագետ չի ձևակերպված։ Դուք նեղանում եք, վիրավորում եք այդ վերադարձնելը, թե չէ։ Առաջի վերադարձնելը իհարկե չի վիրավորում, որովհետև հստակ նշվում է, թե ինչու է դա վերադարձվում։ Եթե կարելի է տարանջությամբ ասեմ, պարզապես առաջին ակցիանի դատարանում վերադարձվում են միայն ձևական սխալի դեպքում։ Այսինքն այնտեղ օրենքով սահմանված կանոն, օրինակ ստորագրված չլինել, անուն ազգանուն գրած չլինել, նյութական առումով, իրավունքի առումով վերադարձի իրավունք չունի առաջին ակցիանի դատարանը։ Սահմանադրական դատարանը այնուամենայնիվ ասաց, որ լավ վերադարձնում եք, վերադարձրեք, բայց պատճառաբանեք։ Հիմա պատճառաբանում են, թե չէ։ Դեռևս այն ժամանակ ենք ասել, որ պատճառաբան նոր քիչ առաջ էլ ասեցի, որ պատճառաբանությունները տրվում են։ Այսինքն այն հանգամանքը, որ Վճռաբեկ դատարանի վերադարձի որոշման մեջ նշված է, հա, բողոքի ներկայացված բողոքը, դրա անհամապատասխանությունը կոնկրետ օրենքին, դա ինքնին արդեն պատճառաբանություն է։ Արդյոք այդ վերադարձրած գործերի քանակով չի պայմանավորվում գործերի հոսքը դեպի եվրոպական դատարան։
մարդու իրավունքների Գիտեք, եվրոպական դատարանը այսպես թե այնպես դիմելու համար անձը ներպետական բոլոր ացիաները սպառում է։ Եթե վերադարձնում է արդեն համարվում է սպառված։ Այո, համարվում է սպառված այդ պայդրությամբ։ Իհարկե, ես համոզված եմ, որ նախ եվրոպական դատարան կարծում եմ, որ շատ քիչ գանգատներ են Հայաստանից գնում, դա նաև մեր փաստաբաններիս մեղավորությունն է, որովհետև ցավոք սրտի շատ քիչ փաստաբաններ են պատրաստ այսօր եվրոպական դատարանի։ Մասնագիտական պատրաստված։ Նաև այդ առումով չեն աշխատում շատերը, չգիտեմ, այդ խնդիրը կա, նաև քաղաքացիները, որովհետև դու քաղաքացուն անկեղծ ասում ես, որ այս գանգատիտ քննարկումը 3-ից 5 տարի կամ ավել կարող է տևել եւ այլն ինքն է որոշում է դիմել թե չդիմել։ Սակայն այնուամենայնիվ այն գործերով, որոնցով գնացել է եվրոպական դատարան ու այսօրվա դրությամբ արդեն որոշում կա կամ արդեն սպասվում է որոշման, ես առավել քան համոզված եմ, որ ժամանակին Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանը կարող էր դրա դեմն առնել, վարույթ ընդունելով եւ այդ խախտումները ճանաչելով, օրինական որոշումներ կայացնելով։ Իհարկե դա կարող էր անել, ինչի չէր արել ժամանակին։ Դուք ունեք որևէ վիճակագրություն, դինամիկա, հա, եվրոպական դատարան դիմելու, հա։ Այո, արդարադատության նախարարությունն է զբաղվում, բայց ես այս պահին կարող եմ ասել, որ մինչ օրս Եվրախորհրդին միանալուց հետո ընդամենը 2000 գանգատ է ուղարկվել մարդու իրավունքների վրա։ Ինչու է կացում ընդամենը։ Ասեմ, որովհետև տարեկան քննվում է 100,000 գործ։ Ամեն տարի քննվում է 100,000 գործ եւ այդ 2000-ից շուրջ 7-800-ը Ադրբեջանի հանրապետության քաղաքացիների գանգատներն են ըլեմ Հայաստանի Խոջալույի դեպքերով։ Եվ ընդդեմ Հայաստանի հանրապետության կայացվել է ընդամենը 50 դատական ակտ, 50 վճիռ։ Այսինքն այս առումով տարեկան քննել 100,000 գործ միջին, կամ թեկուզ 50,000 միջին ասված եւ ունենալ միայն 50 բավարարում գանգատի, կարծում եմ մտահոգիչ չէ։ Այսինքն դուք կարող եք ասել 2012 թվականին այսքան էր, 13 թվականին այսքան է դարձել։ Արդարադատության նախարարությունն ունի այդ տվյալները, ես այս բանը չունեմ։ Դրանք ասում են, որ շատացել է։ Կարող է պատահել, որ շատացել է հենց վճռաբեկ դատարանի այս իրենց ձևակերպման անգործության պատճառով։ Երևի ճիշտ կլինի փաստաբանները պատասխանեն, որտեղ եվերչո գանգատները իրանք են ներկայացնում, չեմ ուզում պատասխանել իրենց փոխարեն։ Դուք այս հարցերով նաև Facebook-ում վիճում եք, հա, այսինքն Արսենը եւ փաստաբանները։ Հիմա ինչ է, հրադադար է ձեր ոտ հայտարարել, թե ինչ։ Երեք կարծես շոկ է, ոչ դրանից։ Չէ, ես եթե կարելի է հարցը, եթե նախկինում ամեն առիթ կամ անառիթ, հա, դժգոհությունները էին հնչում թե փաստաբանների կողմից, թե նաև որոշ քաղաքացիների, ապա հիմա դժգոհությունների որակը բարձրացել, այսինքն երևի թե համոզվեցին, որ ավելի հիմա իմ աշխատանքն ավելի դժվարացել է, որովհետև հիմա քիչ են բողոքները, բայց բողոքներն ավելի որակյալ են, ավելի լավն է։ Նախկինում ամեն մի փոքրիկ չնչին կամ երկար չմտածելով կարող էին բողոքել, հիմա մի քիչ ավելի կարգավորվել է վիճակը։ Որպես մշտապես բողոքող մարդ, շնորհակալություն եմ հայտնում բարձր քննարկականներին։ Ընդհանրապես փաստաբանները հաճախ են դիմում արդարադատության խորհուրդ բողոքելով այս կամ այն դատարանները։ Իսկ ձեր մտքով չի անցել բողոքել փաստաբանների դեմ փաստաբանների պալատ։ Տեսեք, օրենքով նախատեսված է դատարաններն ունեն այդ լիազորություններ եւ բազմաթիվ դեպքեր կան այդպիսի։ Օրինակ վերջերս ես հաղորդագրությամբ նաև անդրադարձել եմ Վանաձորի փաստաբաններից, հա, գործող մի փաստաբանի, ով ուղղակի դատարանի կարծիքով դիտավորյալ չէր գնում դատական նիստերի, այսինքն ձգձգում էր։ Վարույթ էր հարուցվել փաստաբանական պալատում եւ իմ տեղեկություններով արդեն կարգապահական պատասխանատվությունը կիրառվել է։ Իսկ որ դուք դիմում եք արդարադատության խորհուրդ, ասում եք այս դատավորը սենց է արել, այն դատավորը, հետո արդարադատության խորհուրդը ինչպես է արձագանքում։ Անկեղծ լինեմ, անձամբ ես արդարադատության խորհուրդ չեմ դիմում, բայց այն փաստաբանները, որոնք դիմում են, գոհ չեն նրանից, թե ինչ է անում արդարադատության խորհուրդը։ Ես անձամբ իմաստ չեմ տեսնում արդարադատության։ Ինչու իմաստ չեք տեսնում։ Գիտեք, որովհետեւ անկեղծ ասած ես արդարադատության խորհուրդ դիմելու իմաստ կտեսնեի այն ժամանակ, երբ արդարադատության խորհրդի նախագահան չէր լինի վճռաբեկ դատարանի նախագահ, եւ այսպես ուղղահայաց ով ոչ վճռաբեկ։ Բայց հիմա էլ վճռաբեկ դատարանի նախագահան չի արդարադատության։ Դե գիտեմ, նախագահը առանց զայնի իրավունքի, բայց ոչ նախագահը։ Այսպես թե այնպես ինքը ղեկավարում այնտեղ իրականացնում է եւ ինքը այնտեղ են նաև Արաչյացյանի մի շարք դատավորներ, Վերաքննիչյանի եւ այլն, եւ ես համոզված եմ, որ այնտեղ կախվածություն իհարկե կլինի։ Բացի այդ, ես ցավոք սրտի այսօր մենք դեռ չենք կարող արձանագրել, որ մենք ունենք իրարից անկախ գործող երաշտյան դատական համակարգ։ Այ որ օրը կունենանք, արդարադատության խորհուրդը իրոք իր գործառույթները կկարողանա կատարել։ Դուք կարծում եք, որ արդարադատության խորհրդում չպիտի լինեն դատավորներ։ Կարծում եմ, որ պետք է լինեն, բայց վճռաբեկ դատարանի նախագահան
այս պարագայում ինչ պարագան որ մենք ունենք այսօր այնտեղ աներեք չունի։ Իսկ դուք ինչպես եք կարծում, այ ձեր մասնավոր կարծիքը։ Ես կարծում եմ, որ լավագույն բարեփոխումը հենց նա էր, որ վճռաբեկ դատարանի նախագահան սկսեց նախագահել, որտեղ դրանից առաջ հանրապետության նախագահն էր Արդարադատության խորհրդի նախագահ, ինչը ուղղակի դատական իշխանության անկախության հետ կապված կարող էր առաջացնել խնդիրներ։ Եվրոպական բազմաթիվ երկրներ այցելություններ եւ փորձի փոխանակում ուղղակի իրենց հիասմունքն են հայտնում մեր ունեցած արդարադատության խորհրդի կառուցվածքի Ինչու մեր քաղաքացիները իրենց հիասմունքը չեն հայտնում։ Տեսեք, 2013 թվականին դատավորների 10%-ը ենթարկվեց կարգապահական պատասխանատվության։ Մի կողմից գուցե սա լավ ցուցանիշ որպես դրական լույսի ներքո կարելի է ներկայացնել, բայց մյուս կողմից նաև վատ, որովհետև 10%-ը կարգապահական պատասխանատվության ենթարկել այնքան էլ նպաստավոր վիճակ չի ստեղծում։ Այսինքն կնշանակի, որ 10%-ը խախտումներ էին թույլ տվել։ Բացի այդ, Արդարադատության խորհրդի գործունեության հիմնական դժգոհությունը թե փաստաբանների, թե քաղաքացիների կայանում էր նրանում, որ ակնհայտ եւ կոպիտ խախտում հասկացողությունը չկար սահմանված եւ յուրաքանչյուր գործում կարող էր դրանք լինել տարբեր մեկնաբանությունների եւ այս տարի արդեն Արդարադատության խորհուրդը վերջնականապես տվեց նախադեպային, այսպես ասած, որոշում, որտեղ հստակ սահմանեց, թե որն է ակնհայտ ու կոպիտ միաժամանակ եւ պիտի լինի ակնհայտ եւ պիտի լինի կոպիտ։ Այս հասկացողությունը, այս խախտումը որը կլինի։ Այսինքն պարզապես դատական սխալի համար դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկել չի կարելի։ Ինչ դուք գոհ եք, այսինքն այդ ակնհայտ եւ կոպիտները քչացել են, այս ընթացքում։ Գիտեք ոնց, ես անկեղծ լինեմ, ինձ ոչ այնքան հուզում է դատավորի վարքագիծը, եթե դա վիրավորական չի, եթե դա ուղիղ ազդեցություն չի ունենում արդարադատության իրականացման վրա, անկեղծ, քան դատավորի կողմից կայացված դատական ակտի որակն ու արդարացի լինելը, հասկանում եք։ Իր վարքագծի զուտ կանոնների պահպանումը ինձ որպես փաստաբան, որպես կողմ, այդքան էլ չի հուզում։ Թե կանոնների հարցով են դիմում արդարադատության խորհուրդը։ Հա, իհարկե, վարքագծի կանոնների խախտումը դատական սխալի առումով են։ Նաև դատական սխալի, բայց այստեղ տեսեք ինչումն է խնդիրը։ Եթե դատական սխալ է տեղի ունեցել, գոյություն ունեն վերադասացիաներ, որոնք կոչված են հենց նրան, որ բողոքների հիման վրա վերանայեն գործերը, եւ եթե կա դատական սխալ, շտկեն։ Այս դեպքում ես էլի եմ ասում, ինձ համար արդարադատության խորհուրդը հենացյանը չի, որտեղ ես այդ հարցով պետք է դիմեմ։ Ես կարծում եմ, որ եթե կա դատական սխալ կամ վարքագծի այնպիսի խախտում, որը հանգեցրել է արդարադատության ոտնահարմանը կամ մի պաշտպանյալի շահերի ոտնահարմանը, հա, կամ կասկածի տակ է դնում կայացված դատական ակտի օրինականությունը, ես դա բողոքարկում եմ օրենքով սահմանված կարգով վերաքննիչ դատարան, վճռավեկ դատարան։ Հասկանալի է։ Այ դատավորները ունեն վարքագծի կանոններ։ Վարքագծի կանոնակարգ, հա, այս մեկնաբանություններն եք վերել, հա, դուք կարծեմ, եւ դուք էլ ունեք։ Մենք էլ ունենք, այո, փաստաբանի վարքագծի կանոնագիր։ Եվ խնդրում եմ անկեղծորեն, քանի որ այսքան անկեղծ խոսակցություն է ծավալ, դատավորները կատարում են այս կանոնագիրքը եւ փաստաբանները կատարում են արդյոք։ Դատավորների վարքագծի կանոնների պահպանումը եւ դրա վերահսկողությունը դատարանների նախագահների խորհրդինն է եւ Արդարադատության խորհրդին է։ Եթե վերցնենք որոշումները թե ԴՆԽ էթիկայի հանձնաժողովի եւ Արդարադատության խորհրդի, կտեսնենք, որ անշուշտ խախտումներ կան, կատարում են խախտումներ, որոնք արժանանում են համապատասխան գնահատականի։ Բնականաբար ցանկացած գործունեության մեջ էլ կարող են լինել սխալներ, պարզապես պետք է այդ սխալները ճիշտ ժամանակին ստանան ճիշտ գնահատականներ, ինչը իմ կարծիքով կատարվում է, ամբողջությամբ կատարվում է։ Իսկ փաստաբանները իրենց է կատարում են թե չէ։ Թողնենք փաստաբանները պատասխան։ Ես ուզում եմ որ դուք իրար մասին ասեք։ Կամ որ կատարում են, կամ որ չեն կատարում, կամ վիճակագրական օրինակ թվեր, այս տարվա սկզբից արդեն հարուցվել է 32 կարգապահական վարույթ, ինչը խոսում է մեր պալատն է հարուցում, պալատի նախագահան հարուցում է, պալատի խորհուրդը քննարկում է, արդյոք կա կարգապահական կանոնագրքի այսքան կետի խախտում թե չկա։ 2013 թվականին էլ հարուցվել էին ընդամենը 15, որոնցից 10-ով գտել է պալատի խորհուրդը, որ փաստաբան թույլ է տվել վարքագծի կանոնագրքի։ Ես կուզեի, գիտեք ինչի, մի քիչ անդրադառնանք, որովհետև կուզեի այն առումով անդրադառնալ, ինչ առումով որ տեսանելի ենք մենք հանրությանը, հա, դատարանում, մենք փաստաբաններս, երկու կողմի փաստաբանը, դատավորը եւ այլն, այս վերջերս որովհետեւ շատացել է այդ անկարգությունները դատարանում, հասկանում եք, ես ինչ կուզենամ այս առումով մեկնաբանել, մի քիչ կքննադատեմ դատավորներին, որոշներին կգովեմ էլ, որ օբյեկտիվ լինեմ, հետո կանդրադառնամ նաեւ փաստաբաններին։ Տեսեք,
նախ դատարանում շատ կարևոր է որ կարգը պահպանվի։ Ես անկեղծ ասեմ ձեզ, եթե դատարանում կարգը չի պահպանվում, ես որպես փաստաբան իմ ուժերի 30%-ով եմ աշխատում։ Որտեւ ես ստիպված եմ կարգի հրավիրել դիմացի կողմին, դալիճի, չգիտեմ, դիտողություն անել, լսել անընդհատ ինչ-որ ռեպլիկներ եւ այլն, մտածել ինչ բանավեճի մեջ ես պիտի մտնեմ դիմացի կողմի հետ եւ այլն, իմ գործը թողած զբաղվում եմ չգիտեմ ինչով։ Բայց տեսեք, կան դատավորներ հիմա, հատկապես նոր սերնդի, որոնք դատական process-ը վարում են այնպես, որ իր process-ում անկարգություն, վեճ, հեգնանք միմյանց նկատմամբ դա բացառված է։ Այդ ինչպես են այդ վարժները։ Ինքը գիտեք, շատ տարբեր ձևի։ Դատավոր կա, որ իմպերատիվ sense կատեգորիկ միջամտում է, միանգամից կանխում է։ Դատավոր կա այսպես բարի դրացիական տղեկ եկեք վերջացրեք այս ինչ վիճակը, բայց կարևորը որ դատավորը ցույց է տալի, որ ինքը process-ում է, ինքը ամեն ինչին տիրապետում է եւ process-ի թելը իր ձեռքում է։ Եթե նա ցույց տվեց դա եւ կողմերին եւ դալիճին, որևէ խնդիր էլ է դատարանի դալիճում առաջանալ չի կարող, դու արդեն հանգիստ աշխատում ես, քո ֆունկցիաներն ես կատարում, այլ բան չես կատարում։ Սա դատավոր, բայց դատավորներ կան, որոնք process-ից ընդհանրապես կտրված են։ Հասկանում եք, դալիճում անգամ կարա ձեռնամարտի արդեն անցնեն կողմերը, ինքը ընդամենը ասի լավ, ես ընդմիջում եմ հայտարարում, դուք ստեղ տեսեք ով է հաղթում, ես կգամ։ Դատավոր կա, ասենք վկան կարող է գա անարգի իրան, բոլորին, վիրավորանքներ շպրտի վերջում ասի դե ես գնում եմ Գյումրիում, հա։ Ես գնում եմ, դուք լավ մնացեք, տենց դատավորը չկարանա մի բառ ասի, կարգադրիչներն նայում են թե ինչ պիտի ասի, էս էլ կա, այսինքն էս առումով։ Հիմա անդրադառնում փաստաբաններից։ Մենք էլ այդ առումով խնդիր ունենք, որովհետև այնուամենայնիվ հակադիր կողմեր ենք ներկայացնում դատարանում։ Պարտավոր ենք մենք, եթե դատավորը թեկուզ դա չի իրականացնում, մենք իրենք դրան վարկագծի կանոնագրքով ենք պարտավոր միմյանց հարգել։ Խնդիր է առաջանում, երբ մեր վստահորդն է սկսում վիրավորել դիմացի կողմի փաստաբանին։ Տեսեք, այստեղ ոչ միայն շատ այս վերջերս օրինակներ կան, քաղաքացի նույնացնում է դիմացի կողմի փաստաբանին նրա վստահորդի հետ ու սկսում է իր, այսպես ասած, ցասում ուղղել նրան, ինչը իհարկե անթույլատրելի է, ես օրինակ իմ օրինակով ասեմ, եղել են տենց դեպքեր, որ իմ վստահորդը փորձել է կատարել բան, միանգամից կարծեմ փաստաբանի պարտականությունն է նաև իր վստահորդին բացատրել ում հետ նա գործ ունի, որ դիմացի փաստաբանն իր աշխատանքն է կատարում եւ ինքը իրավունք, օրինակ իմ վստահորդները գիտեն, որ եթե դա կրկնվեց մի անգամ էլ, ես իրանց հետ էլ անելիք չունեմ։ Ես կարծում եմ այս առումով փաստաբաններն շատ անելիքներ ունեն եւ իրենց վստահորդների եւ նրանց հարազատների շրջանում նաև բացատրական աշխատանք։ Ինչ է պետք անել այն դատավորներին, որոնք Երևանի ասած չեն թելը չեն բռնում, այսպես ասած, դատավորության չեն կարողանում որ կողմերին կարգի հրավիրել։ Գիտեք, եթե վերջի հնչեղություն ունեցող դեպքեր օրինակներ Լուկ Ստեփանյանի, Վարդան Պետրոսյանի եւ այլն։ Այնտեղ մի ես գոնե վիդեոները որ նայում եմ, այնպեսի մի իրավիճակ էր, հա, իմ պատկերացմամբ այնպես էր լարված էր վիճակը, նախ իսկապես փաստաբանները անելիք ունեն եւ պարոն Վարդանյանն ինչպես ասեց, այդ առումով շատ լավ աշխատանք է կատարվում։ Ամեն դեպքում դատավորն ունի մի քանի լծակ, հա, սանկցիա կիրառել, հեռացնել դատական նիստերի դալիճից կամ նախազգուշացնել կամ տուգանել եւ այլն։ Սրանից դուրս դատարանը ոչինչ չի կարող անել, բայց բնականաբար անձի արդեն process-ում գտնվելու, ինչպես ասվեց, իր դիրքով, իր խոսքով հնարավոր է, այո, կարող է զսպել ընդհանուր վիճակը։ Այստեղ մարդկանց դատավորների տարբերությունն է եւ բոլոր ոլորտներում էլ այսպիսի խնդիրներ կարող են լինել։ Դատավորը երբեմն փաստաբանական սանկցիա է կիրառում դատարանը չհարգելու համար, հա, իսկ փաստաբանը ասում է ես հարգում եմ, ես պարզապես միջնորդությամբ կամ հայտարարությամբ եմ։ Այս սահմանը ինչպես գիտեք ոնց ես անկեղծ ասեմ, լինում է ես անգամ բացարկի միջնորդություն եմ ներկայացնում, օրենքում արկա ձևակերպումներ եմ անում, դրանց վիրավորվում է դատավորը, ասում է դուք անարգալից, ես դրանից չեմ կաշկանդվում, չեմ կարծում որ փաստաբանը եթե կարծում է ինքը իրոք վիրավորանք չի հասցնում դատավորին եւ այլն կամ իր ասածը լիովին հիմնավորված, ինքը դրանից չպետք է կաշկանդվի։ Իսկ դատավորը իհարկե սանկցիա կիրառելու իրավունք ունի, բայց ես կուզենայի սանկցիաներից մեկն էլ փաստաբանների պալատ դիմելն է, բայց մենք սրա մասին շատ խոսում ենք, բայց դատարաններից շատ քիչ որոշումներ են գալիս պալատ իրականում, այլ անցյալ տարի ընդամենը 2 որոշում է սանկցիա կիրառելու ուղարկվել փաստաբանների պալատ, այս տարի 7 արդեն, որից 2-ով որոշում կա, մնացածով դեռ քննարկումները կան։ Ես անձամբ ես որպես փաստաբան չեմ կաշկանդվում այդ առումով։ Այն փաստաբաններն ովքեր որ իրենք խախտում թույլ չեն տվել, բայց դատավորը ենթադրյալ իրեն
թեկուզ կարծում է, որ դա անհարգալից վերաբերմունք է եւ ասում է, դրանից կաշկանդվել պետք չի, կարևորը այդ խախտումը իրոք թույլ չտալն է։ Թե չէ կաշկանդվել։ Դատավորը տեղից խոսում է կամ չգիտեմ ինչ որ փաստաբանը խոսում է, դատավորը կարծում է, որ դա անհարգալից է։ Այդ սահմանը ինչպես որոշվում։ Դե օրենքով կա սահմանված, նախ դատարանում կարգը պիտի պահպանի, հա, կարգի պահպանումը դատավորի վրա է դրված եւ մի կարևոր հանգամանք, որ ի վերջո դատավորը ինչ էլ կարծի տվյալ դեպքում, միևնույն է փաստաբանների համայնքը պիտի գնահատականը տա։ Այսինքն կարգապահական պատասխանատվության իրենք են ենթարկում, ինչպես եւ դատարանում։ Այս առումով գուցե դատավորը կարծի, որ տվյալ դեպքում փաստաբանի արարքը վիրավորական էր կամ իսկ դատավորի նկատմամբ վիրավորանքի համար կարելի է նաև դիմել դատախազություն եւ քրեական գործարարական պատկան մարմինների եւ քրեական գործ հարուցելու պահանջով միջնորդությամբ։ Ամեն դեպքում դատարանը որոշում կայացնողը չէ այս դեպքում, ինքը կարող է կարծել եւ ուղարկել համապատասխան ընթացքը լուծելու։ Այլ հարց է, որ սանկցիա կիրառել ինչ է նշանակում։ Սանկցիա կիրառել նշանակում է կոնկրետ կամ հեռացնել դատական նիստերի դահլիճից կամ տուգանել, այսինքն պատասխանատվության միջոցի կիրառում, որը դատավորի լիազորությունների մեջ է։ Դատավորը լինում է, որ հեռացնում է փաստաբանը։ Փաստաբանին հեռացնել կարող է դատավորը, եթե փաստաբանը չարամտորեն, խանգարում է process-ին եւ այլն, այն էլ ոչ թե դատարանից հեռացնել, այլ գործից հեռացնելու, հա, տվյալ գործից, եւ այնուամենայնիվ պիտի դիմի փաստաբանների պալատին։ Առանց դրա Ես քիչ առաջ ասեցի Վանաձորի հետ կապված դեպքը, այնտեղ դատավորը որոշում ուներ, եթե չէ, պարոն Մարոսյան, որ Այդ գործով արդեն ավարտվել է վարույթը եւ փաստաբանը պատասխանատվության է։ Այդտեղ էր որ դատավորը փաստորեն հեռացրել էր գործից, պաշտպանին հեռացրել էր եւ դիմել էր փաստաբանների պալատին։ Սյունիքում փաստաբանը դատարանի առաջ է կանգնել կաշառքի միջնորդության, հա, մոտավորապես մեղադրանքով։ Ընդհանրապես ես ուզում եի հարցնել, այ Երևանում մի բան է դատավարությունը, չէ՞, մարզերում այլ է։ Եվ մարզերում, մասնավորապես Սյունիքի մարզում բավականին խիստ են վերաբերում Երևանից եկած դատավորին, այնտեղ փաստաբանի նկատմամբ։ Այնտեղի փաստաբանները կարծես թե իրենց ձեռքի տակ են, այդպես բան չկա, թե կա։ Ոչ բոլոր փաստաբանների պարագայում, իհարկե կարծում եմ այդպես բան կա, բայց կան փաստաբաններ, որոնք այո անկախ, ըմբոստ գործող փաստաբաններ են, բոլորին ընդհանրացնել պետք չէ, բայց այդ խնդիրը կա, բայց այդ խնդիրը կա նաև Երևանում եւ փաստաբանների պալատը մենք յուրաքանչյուրս որպես անհատ գործող նաև փաստաբաններ կարծում եմ պարտավոր ենք դրա վերջը մի օր տալ, որովհետեւ դա արդեն անտանելի է դառնում այդ process-ը։ Այդ որ ասենք կա մի փաստաբան, որը աշխատում է միայն մի դատավորի հետ, ու իրանք տենց չգիտես ոնց են անում, ինչ են անում, միշտ ինքը հայցերը ներկայացնում է, միշտ մի դատավոր քննում է եւ այլն։ Սա ուղղակի մի քիչ ապացուցելն է դժվար, բայց կարծում եմ, որ մենք տևական ժամանակ ուսումնասիրություններ անելու պարագայում, եթե իհարկե լինեն դիմումներ, որտեղ պալատը ինքնին ոստիկանական ֆունկցիաներ չունի գնա այդ ամեն ինչը տեղում բարձի։ Մենք պետք է ունենանք կամ մամուլի հրապարակում կամ քաղաքացու դիմում կամ դատարանից եկած սանկցիա, որպեսզի քննություն իրականացնեն։ Այդ հայտնի միջնորդ փաստաբաններ, գիտեք, դրանք նու վաղուց կան, միշտ եղել են, ես դրանց մի մասը իրոք միջնորդ են, մի մասը ձևանում են որպես միջնորդ, երկու պարագայում էլ իհարկե սա խայտառակություն է եւ ես որպես փաստաբան ինձ անձամբ վիրավորված եմ զգում, որ նրանք են փաստաբան։ Այ մի փաստաբանը 10 տարի աշխատում է մի դատավորի հետ։ Դա կասկած չի հարուցում։ Մի քիչ համաձայն չեմ դրա հետ, որովհետև ներկայումս տեխնոլոգիաների դարում լուծվել է այդ խնդիրը, այսինքն գործերն այլևս ոչ թե դատարանի նախագահն է մակագրում, այլ համակարգչային ծրագրի միջոցով է մակագրում։ Պատահական ընտրությամբ, այսինքն մասնագիտացված պատահական ընտրությամբ։ Իհարկե կան որ մարզերում որոշ տեղեր որ դեռ չկա համակարգը, բայց շատ շուտով կլինի, եթե նույնիսկ ենթադրենք որ կարող է նման դեպքեր լինել, ապա շատ արագ հարցը կլուծվի եւ ուղղակի փաստաբանը կամ դատավորը չեն կարող իրենց ընտրությամբ աշխատել իրար հետ։ Այնուամենայնիվ այդ միջնորդների կամ փաստաբանների պալատում այդպիսի մարդիկ շարունակում են լինել, թե նրանք արդեն անհատ ձեռներեցներ են, այսպես ասած։ Չէ, իհարկե փաստաբանի արտոնագիր ունեն այդ մարդիկ, իսկ ուղղակի գիտեք, հեշտ չի այդպես ցուցակ անել եւ ցուցակով ինչ որ նրանց դադարեցնել արտոնագիրը պիտի լինի, նորից եմ ասում, դիմում, պիտի լինեն հիմնավորող փաստեր, որովհետեւ մենք կարողանանք դա իրականացնել։ Ընդ որում ասեմ, վարքագծի կանոնագրքում մեր կետ կա, որ եթե փաստաբանը երաշխավորում է իր վստահորդին ապագա կայացվելիք դատական ակտի ինչպիսին է լինելու, միայն այս երաշխավորելը ինքնին
ակնհայտ խիստ կարգապահական խախտում է, կարող է միանգամից պալատավորը ես բանավոր ինչ որ մի բան եմ ասում, ես երաշտվոր չեմ ստորագրում, որ այսպես կա։ Եթե դիմողը կարողանա հիմնավորել, որ բանավոր փաստաբանը իրեն նման երաշխիք է տվել, ես հավաստիացնում եմ, փաստաբանը ամենախիստ ձևով կպատժվի, գրեթե համոզված եմ, որ արտոնագրից կզրկվի։ Ինչ որ բան եք ուզում ասել եք այս։ Դրա հետ կապված եմ ուզում ասել, ամեն դեպքում ապացուցման բեռը իսկապես շատ ծանր է եւ դուք էլ գիտեք, որ շատ են նման դեպքերը, որոնք ուղղակի չեք կարող ապացուցել, բայց ամեն դեպքում կարծում եմ փաստաբանական պալատում էլ գիտեն այդ փաստաբանների անունները, նրանց ով լինելը եւ այլն, եւ կարող են ամեն դեպքում հենց պալատում սկսել, այսպես ասած, հա, process-ներ, գործընթացներ, որպեսզի այդ ամեն ինչը դրա դեմն առնվի։ Հա, ասենք ես գիտեմ, չէ՞ որ լրագրողն է կան տենց գործընթացներ էլ այսօր կան, փորձում ենք իրոք, եթե մի կարգապահական վարույթով խախտումը չի արձանագրվել, ապա բայց այդ կարգապահական վարույթի ընթացքում մի հայտ է եկել որևէ փաստ, դա էլ է լինում, պալատը փորձում են նոր կարգապահական վարույթ հարցել, կրկին քննություն իրականացնել, այսինքն միջոցներ փորձում ենք ամեն կերպ ձեռնարկել։ Միջադեպերի մասին, երբ որ մահվան դեպք է լինում, հա, եւ տուժողները գտնվում են դահլիճում, ես շատ դժվար եմ պատկերացնում, թե այդ տուժողները ինչպես չհարցակվեն ամբաստանյալների եւ նրա փաստաբանի վրա։ Ինչ միջոցներ կարելի է, չգիտեմ, բացատրական աշխատանք։ Դեք այդ հարցակումները ամբողջ աշխարհում են։ Ես վերջերս YouTube-ում ամերիկյան դատավարության մի զայնագրություն գտա, որտեղ տուժողը ուղղակի իր մոր սպանողի վրա հարցակվեց ու աթոռով ծեծեց։ Այսինքն ամբողջ աշխարհում դա կլինի։ Այստեղ դատական կարգադրիչների դերն է պետք կարևորել, հա, իրենց մասնագիտական պատրաստվածությունը բարձրացնել, կլինեն բոլոր երկրներում կլինեն, հատկապես այն գործերով, որոնք հնչեղություն են ստանում կամ արհեստականորեն ստեղծվում են այդ հնչեղությունը, որտեղ վերջի շրջանում նկատվում է ամբողջ աշխարհում, որ դատական գործերի PR ուղեկցում, այսպես ասած, հատուկ մասնագիտությունն է մտել եւ դա ավելի լրացուցիչ վարձատրություն է պահանջում եւ այլն։ Գործը դա իրենից ներկայացնում է դատարանի նկատմամբ հանրության կամ հասարակական ճնշում ստեղծելու միջոց ձև։ Դրսում օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում փաստաբանները միջև դատական process մտնել արդեն հանրային հնչեղություն տալիս են գործին մամուլով։ Այ այստեղ էսպիսի դեպք եղել եւ այլն։ Ակնկալելով, որ այն դատավորը, որը պիտի քննի այդ գործը, արդեն կանխակալ դիրքորոշում կունենա այդ գործի մասին։ Մեզ մոտ էլ դա արդեն նկատելի է, որոշ դեպքերում, չգիտեմ, պարզապես բնականon ընթացքը բերեց դրան, թե իսկապես ուսումնասիրեցին միջազգային փորձը, ամեն դեպքում այսօր էլ տեսնում ենք PR-ը, այսպես ասած, գործին զուգահեռ որոշ գործերով։ Լավ է, որ լրատվամիջոցները դրան չտրվեն, հա։ Լրատվամիջոցները այստեղ ուղղակի ինֆորմացիա փոխանցող են եւ ինչ ասի փաստաբանը կամ մեկ այլ մարդ, պիտի հասցնեն, ամեն դեպքում չեն կարող մաղել եւ ճիշտ էլ չի լինի։ Այ հետաքրքիր է, հա, որ փաստաբանը, որը շահագրգռված է գործի այս կամ այն դեպքում, նա հարցազրույցներ է տալիս, բնականաբար մենք էլ այդ հարցազրույցները տպում են, այ որտեղ է սահմանը PR-ի եւ պարզապես լրատվության։ Գիտեք, փաստաբանը ես կարծում եմ իհարկե ինքը յուրաքանչյուր գործով իր մոտեցումն ունի այնքանով, որ ինքը շահագրգռված է։ Դա դրանից խուսափել չեն կարող, բայց իր անունը հարգող փաստաբանը կարծում եմ ինքը պիտի գիտակցի, որ մի գործով չի ավարտվում իր գործունեությունը եւ շատ կարեւոր է, որ փաստաբանի խոսքը կշիռ ունենա եւ նույն թե լրատվամիջոցը, թե հանրությունը, թե լրագրողը անհատ իմանա, որ այս փաստաբանը ուղղակի ինչ որ բաներ չի հորինում ասում, դա էլ է շատ կարեւոր եւ հաջորդ անգամ, մյուս գործով արդեն փաստաբանի խոսքը որոշակի կշիռ ունենա։ Շատ կարեւոր է, որ փաստաբանը խոսելուց խոսի փաստարկված ու հստակ։ Իր կարծիքը չարտահայտի ուղղակի, իր ցանկությունները չարտահայտի, ասի այն ինչ որ կա։ Եթե իհարկե դա կոնկրետ պարագայում կոնկրետ գործի բերումով օգուտ է իր պաշտպանյալին։ Պարզապես հրապարակայնացնել ինչ որ փաստեր կամ որևէ կերպ օգուտ չի բերելու կամ որևէ կերպ չի առաջացնելու հասարակական ճիշտ կարծիք տվյալ գործի հետ կապված, դա էլ ես կարծում ինքնանպատակ է, ոչ մի լավ բանի չի հանգեցնում։ Այսինքն փաստաբանը ինքը պիտի որոշի ինչ ասի, երբ ասի ու ամենակարևոր իր խոսքը պիտի փաստարկված հստակ լինի ու ճիշտ։ Այ սիմետրիա չկա, հա, եթե մյուս կողմից փաստաբան չի, այլ դատավոր է։ Այ դրա մասին է չի կարող չէ մեկնաբանել։ Դրա մասին է ուզում խոսել, ամբողջ աշխարհում դատավորներն ընդունում են, որ այս դեպքում իրենք տուժածներ են, տուժողներ են, թիրախավորված են, այսինքն ցանկացած փաստաբան ցանկացած գործով կարող է ուղղակի մամուլի ասուլիս հրավիրել եւ
տալ ցանկացած դժգոհություն, իսկ մենք վարքագծի կանոններով դատավորներին արգելել ենք, ասել ենք, որ որևէ դեպքում ընթացիկ գործի մասին կամ այլ գործերի մասին որևէ դեպքում ոչ մի պատասխան չի կարելի տալ։ Այդ թվում եւ ես չեմ կարող ընթացիկ գործի մասին գործի ելքի ըստ էության քննության վերաբերյալ որևէ տեղեկատվություն տամ, որովհետեւ ի վերջո պիտի դատավորի խոսքը վերջնական ամփոփվի դատական ակտում։ Այսինքն այս դեպքում դատավորները չունեն ամբիոն, չեն կարող ինքնապաշտպանվել կամ ներկայացնել իրենց գործողությունների տրամաբանությունը, բայց եւ դատավորները արդեն իմունիտետ ունեն դրա հետ կապված, իրենք հասկանում են շատ լավ, որ միշտ էլ լինելու են քննադատության տիրախում, որովհետեւ ի վերջո բոլոր գործերում կա առնվազն երկու կողմ եւ մի կողմը պիտի միշտ դժգոհ մնա։ Ամբողջ աշխարհում կա այս խնդիրը։ Ելքը կա այդ վիճակից։ Դատավորը ի վերջո վերջում կայացնում է դատական ակտ եւ ինքը պարտավոր է օրենքով կայացնել պատճառաբանված դատական ակտ։ Այ եթե դատական ակտը լինի են աշճան որակյալ ու պատճառաբանված եւ արդարացի, որ հանրությունը հետո հրապարակվում է, չէ՞, կարդա եւ հասկանա, որ չէ ճիշտ էր, էլի, այս մարդը տեսեք, այս ապացով սա է հիմնավորվել, այն ապացով նա է հիմնավորվել, նրանով նա հերկվել է, եթե դատավճիռը այդ տեսքը ունենա, այս խնդիրը կվերանա, հասկանում եք, իսկ մեր դատավճիռների գերակշիռ մասը ես որպես մասնակցած փաստաբան կարդում եմ, ուզում եմ գտնել եմ պատճառաբանական մասը, որտեղ դատավորը պատճառաբանում է, վերջը ինչի է ինքը գտել այսպես եւ չի գտել այնպես, ես չեմ գտնում։ Այսինքն եթե այդ օրենքի պահանջը կարգավորվի, կարծում եմ այդ բանը նժարներն էլ կհավասարվեն եւ շատ ճիշտ բան ասես մի քիչ առաջ պարոն Վարդյանը, որ ինքը ամեն դեպքում փաստաբանները շահագրգիռ կողմ են։ Բնականաբար պիտի իրենց շահերից ելնելով ներկայացնեն։ Վստահ եմ, եթե ցանկացած գործով նստած լիներ նաև մեկ այլ փաստաբանով հաղթել է գործում, ամբողջությամբ հակառակը կասեր։ Բնականաբար հաղթողի համար լավ էլ պատճառաբանված է, լավ էլ ամեն ինչը տեղին է եւ այս դեպքում միայն ամեն ինչ հարաբերական է, հա։ Ես զուտ ասեցի անկողմնակ, որովհետեւ մենք հիմա ասում ենք հանրության մասին, թե փաստաբանը խոսում է հանրությունը լսում է, դատավորը հնարավորություն չունեն այդ ամենը որևէ գործ, որ պարտվել եք, բայց այնուամենայնիվ կարծում եք, որ դատարանը ճիշտ էր ձեր կարծիքը ունեք փաստորեն։ Ինչու՞ չէ։ Իսկ ինչի՞ չեք խոսում դրա մասին։ Ինչու՞։ Շատ քիչ որ։ Չէ, հարցնող չի լինում։ Իսկ դժգոհությունների ժամանակ հարցնում եք։ Դժգոհությունների ժամանակ այո, իհարկե։ Որովհետև ես ձեզ ասեմ, խնդիրը գիտեք ինչու՞մն է։ Որովհետև նիստը լուսաբանող լրագրողը, եթե նա եկել է ամբողջ նիստին ներկա է եղել, նա էլ իր դատավճիռն ունի։ Հասկանում եք, անկախ մեզանից որ դա մասնագիտական առումով, հա, եւ հանդիպելով, ասենք թե, հա, իմ ու իր տեսակետից անարդար դատական ակտի, ինքն էլ է սկսում շահագրգիռ կողմ դառնալ, հասկանում եք, ուզում է ինչ-որ կերպ արդարությանը նպաստի։ Դրա համար է, որ այն դեպքերում շատ է սևեռվում թե լրագրողների, թե հանրության ուշադրությունը, թե ակնհայտ ինչ-որ խնդիր է լինում դատական ակտում, բոլորի ուշադրությունը դրա վրա սևեռվում է անկախ ամեն ինչ։ Տեսեք, ամեն դեպքում ենք անդադար կամ այս process-ների ընթացքում անդադար խոսում ենք վատ դատարան, կախյալ դատարան եւ այլն, բայց հետաքրքիր վիճակագրություն կա, որ մենք տարեկան ունենում ենք բողոքարկումների ընդամենը 10%, այսինքն առաջին ատյանի դատական ակտերը վերաքննիչում բողոքարկում են միայն 10%-ով։ Ես վիճակագրությանը գիտեք չեմ հավատում ինչ առումով։ Չէ, հավատալու խնդիր չկա։ Ասում է, ասենք թե հանցագործությունների թիվը պակասել է։ Դա գուցե չեն տեսնում այդ հանցագործությունները։ Սրանք տարբեր բաներ են։ Այստեղ ամբողջությամբ հրապարակային են, դատալեքսում թեկուզ հրապարակված, պարզապես դիմում են առաջին ատյանի դատարան, որտեղ ստանում են դատական ակտ եւ այդ բոլոր գործերի միայն 10%-ն է բողոքարկվում երկրորդ ատյան, վերաքննիչ դատարան։ Ակնհայտ է, որ մյուս դեպքերում գոնե գերակշիռի մասում երկու կողմն էլ գոհ են մնացել դատական։ Համոզված եմ, որ քրեական ոլորտում բողոքարկումները շատ ավելի շատ են։ 10 քաղաքացիական 8, քրեականում 10։ Ну, կապված է նրանից ունեցել են փաստաբան։ Եվ վճռաբեկ դատարանում 4%։ Ես գիտեք, նաև խնդիրը ես ասեմ, ինչից է դա նաև գալիս։ Ի սկզբանե նախ ատյանների նկատմամբ հավատի խնդիր կա։ Չնայած երբեմն վճռաբեկն ասնատեսեք վստահությունը մեծացել է, որովհետեւ բողոքների քանակն էլ շատացել են, բայց ստեղ կա մի շատ կարևոր բան։ Անձինք ի վերջո ատյանների սպառման գնում են հիմնականում եվրոպական դատարաններում։ Ընդամենը 2000 գործ 2001 թվականից էստում, բայց ընդամենը 2000 գործ։ Տարեկան 50000 Այդ ուրիշ բան, դու կարող ես ատյանները սպառես, հետո ինքը որոշի եվրոպական կարող է այդ ճանապարհին ինչ-որ բան է լինում, որ այլևս ինքը չի գնում, բայց մենք տարբեր փուլերից ենք խոսում, 10%-ն է միայն բողոքարկվում, այսինքն 10%-ն են, եթե ձեր ասած տրամաբանությամբ շարժվենք, այդ 10%-ն են միայն, որ կարծում են պիտի գնան եվրոդատարան, գուցե մի մասը հետագայում հրաժարում է, բայց հանգամանքը, որ միայն 10%-ն է բողոքարկում եւ վճռաբեկ դատարանում միայն 4.5%-ն է բողոքարկում, կարծում եմ համաձայն եք, որ ասեմ ձեզ, պարոն Բաբայան, եթե ես եվրոպական դատարան դիմելու խնդիր չունենայի, ես վճռաբեկ բողոք չէի գնի։ Իսկ վերաքննիչ
վերաքննիչ գուցեև գրեի։ Դե խոսք հենց վերաքննիչի Բայց մասին։ այդ նպատակով եմ անում ես։ Բայց Ես խոսքը այդ վերաքննիչի բայց որ մասին։ ասեմ ձեզ, թե ես վերաքննիչ Ատյանի նկատմամբ հավատ ունեմ, ես այդ հավատը չունեմ, Իսկ որովհետև առաջին Ատյանի դատարանի նկատմամբ ունեք։ Առաջիացյանի դատարանի նկատմամբ ունեմ, քանի որ կարծում եմ, որ երբ որ ինքը գնա Վճռաբեկ դատարան գործը ներկայացնելու, կարող է ներկայացման քննարկման ընթացքում ինչ որ բանի հանգի։ Այսինքն դուք վստահ եք, որ բոլոր գործերում գնում են Գրեթե բոլոր գործերով ես համոզված համոզված եմ, որ 100,000 գործ քննարկվում է Վճռաբեկ դատարանում։ Դուք այդպես եք կարծում։ Այո, պատկերացնել տեղեկանքներով այդ աշխատանքի process-ը։ Դե դրա համար էլ 9 դատավորի կազմով։ Բա հենց այդ է պատճառը, որ Վճռաբեկ դատարանը բուր իր գործառույթը էլ չի կարող իրականացնել։ Այսինքն 9 դատավորով Ինքը մնացած բողոքները 9 դատավոր հասցնում են 100,000 գործ քննարկել։ Ու նաև այդ է պատճառը, որ որակը էսպիսի։ Ես հարց եմ տալիս, ասում դուք պատկերացնում եք, հավատում եք, որ 9 դատավոր կարող է 100,000 գործ քննարկել։ Ես հավատում եմ նրան, ինչ գիտեմ, պարոն Բաբայան։ Դե հիմա գիտեք այդ դեպքում ինչի ընթացք չեք տալիս ձեր գիտեցածին։ Ոնց տամ։ Դիմեք համապատասխան մարմիններ ներկայացեք։ Արտադրության խորհրդին դիմեք, որտեղ դատավորներ դատավորներ են Վճռաբեկ Չէ, դատարանի դուք խոսում եք նախագահ։ հանցագործության մասին։ Չէ, ինչի, դուք Որովհետև Վճռաբեկ ձեր ասածը, որ Վճռաբեկ դատարանում, հա, քննարկում եւ այլն, դա ըստ էության հանցանքի մասին է խոսքը։ Դուք հիմա կարող եք հավաստիացնել հանրությանը, որ քննարկումներ Վճռաբեկ դատարանում Առաջիացյանի գործերով չեն լինում։ Գիտեք, ես չգիտեմ նման փաստ, եթե դուք գիտեք նման փաստ, բերեք ցույց տվեք։ Բայց չգիտեք ինչու Դուք հիշում եք, չէ՞, օմբուդսմենի հայտարարությունը, որ 120 փաստաբան ասել էր, որ դատավորները կաշառք են ստանում եւ այլն։ Գիտենք այդ փաստաբաններին էլ, բայց ուղղակի ասելու համար չեմ կարծում, թե արդարացի էր։ Գիտեք ոնց, խնդիրը հետեւյալն է, այն ինչ որ կա։ Ես փող չեմ տալիս, որ ասեմ ում եմ տալիս։ Բայց դուք ասել եք, որ վերցնում են, ստանում են, չէ՞։ Ես եմ ասել։ Չգիտեմ, փաստաբանները ովքեր ասել են։ Ես համոզված եմ, որ վերցնում են։ Այսինքն իրենք տվել են։ Գիտեք ոնց, գործի ընթացքից ու վերջնական դատական ակտից շատ ժամանակ կարելի հասկանալ ինչ է։ Գիտեք, իսկ ով ասեց, որ ենթադրենք այլ կոռուպցիոն դրսևորում չի կարող լինել եւ միայն պետք է լինի այստեղ կաշառք ստանալ կամ տալը։ Չէ, ինչու է, ես չասացի, որ այլ դրսևորում չի։ Իսկ կարող է լինի այլ դրսևորում, հովանավորչություն կարող է։ Գուցե գործի ելքով գինն էլ որոշեք։ Գինը որոշի կարծում եմ գինը սահմանում է իմաստ չունի նման հայտարարություններն առնել, հատկապես եթե դրանց թիկունքում չկան Գիտեք ոնց, պարոն Բաբայան, անկեղծ ասեմ, եթե ես իմանայի, որ ես հիմա հայտարարեմ 4 անգամ այս եթերի ընթացքում ասեմ, որ Վճռաբեկ դատարանում գործեր չեն քննարկվում, դատավորները դատական համակարգում չկան դատավորներ, որոնք կաշառք են վերցնում։ Մի 5 անգամ էլ դուք ասեք, խնդրենք պարոն Աբրահամյանն է մի 7 անգամ ասի, այդ ամեն ինչը չի լինի, ես մեծ սիրով կասեմ։ Տեսեք, վարքագծի կանոններում դատավորին թույլատրված է գործընկերոջ հետ քննարկել որոշակի իրավունքի հետ կապված հարցեր, եւ եթե նույնիսկ լինի դեպք, որ դատավորը այլ դատավորի հետ, թեկուզ եւ Վճռաբեկ դատարանում որևէ հարց քննարկի, ապա սա նորմալ ամբողջ աշխարհում ընդունված։ Իդեպ մարդու իրավունքների Եվրոդատարանն էլ արդեն ունի նման արձանագրության նախագիծ, որ տեղական, հա, ներպետական դատարանը կարող է դիմել Եվրոդատարան եւ կարծիք հարցնել այս գործի ընթացքի մասին։ Ձեր նշած քննարկման ձևին ես բացարձակ որևէ առարկա։ Իսկ ունեք այլ։ Շնորհակալություն, ես պարզապես ստանձնեմ դատավորի, հա, դեր, հա, պաստորեն ընդհատելով ձեր, որտեղ վերջում ձեր բանավեճը թեժացավ ի բախտավորություն ուրեմն ինձ եւ հերոստադիտողների։ Շնորհակալություն այս հաղորդմանը մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ իմ զրուցակիցներն էին դատական դեպարտամենտի հասարակայնության հետ կապերի պատասխանատու Արսեն Բաբայանը, շնորհակալություն։ Եվ փաստաբանների պալատի անդամ Երվանդ Վարդյանը, շնորհակալություն։ Այսքանով ավարտում ենք, սիրելի բարեկամներ, կհանդիպենք։